Նարիների ցան պարաթիվի Պարոն Փաշինյան, իմ հարցը վերաբերում է ներքաղաքական իրավիճակին եւ ուզում եմ անմիջապես հարցս ուղղել հենց Ռոբերտ Քոչարյանի դատավարություններին։ Նա մի քանի այսպես հայցադիմում է ներկայացրել դատարան ձեր եւ նաեւ ձեր կառավարության գործունեության նաեւ հետ կապված։ Ուզում էի մի փոքր այսպես նաեւ գնահատական ձեր կողմից, նրանց կողմից նշվում է, որ սա նրանց նկատմամբ հաշվեհարդար է դիտարկվում, եւ նաեւ որպես այս հարցի ածանցյալ հարց կուզենայի իմանալ, արդյոք մեկ այլ քրեական գործ էլ կհարուցվի արդեն մարտի 1-ի 10 զոհերի բացահայտման առումով, քանի որ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված դատավարությունը հիմնականում համանդրական կարգի տապալմանն է վերաբերում։ Շատ լավ, ես հայցադիմում ներկայացնելու դատի տալու գործընթաց չեմ մեկնաբանի, որովհետև դա յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է, և մեր ընդհանուր խնդիրը այն է, որ մենք ունենանք այնպիսի դատարան, որ և Ռոբերտ Քոչարյանի հարցը, և պայմանական ցանկացած քաղաքացու հայց քննարկվի իսկապես օրինականության, օբյեկտիվության շրջանակներում, և որ մեր կառավարությունը 100%-ով, և ես անձամբ 100%-ով հավատարիմ եմ այդ քաղաքականությանը, այդտեղ որևէ կասկած խնդրում որևէ մեկը չունենա։ Հաշվեհարդարի հետ կապված ընդհանրապես կարծում եմ դա անհամատեղելի բառապաշար է մի կառավարության նկատմամբ, որը այդպիսին դարձել է սիրո համերաշխության հեղափոխության միջոցով, որովհետև եթե հաշվեհարդարի տրամադրություն լիներ, այդ շատ կարճ կոնկրետ հաշվեհարդարների և հնարավորությունը կար, և ժամանակը կար, և համատեքստը կարող էր լինել։ Ես ուզում եմ ասել, որ խնդրում եմ որևէ մեկին, որևէ մի գործողություն երբևէ չդիտարկել ինչ-որ անձնական զգացումների, անձնական ընկալումների, անձնական պատկերացումների շրջանակում։ Դա յուրաքանչյուրի իրավունքն է ցանկացած մեկնաբանություն տալ։ Ուղղակի այդպիսի մեկնաբանությունները հենց այդպիսի մեկնաբանությունների հեղինակներին խանգարում են իրավիճակը օբյեկտիվ ընկալել։ Ինչ վերաբերվում է, և ես այդ գործի վերաբերյալ չեմ ցանկանա շատ մեկնաբանություններ անել, որպեսզի դա որևէ կերպով չդիտարկվի որպես, այսպես ասած, ուղորթում որևէ գործընթացը։ Ինչ վերաբերվում է մարտի 1-ի սպանությունների բացահայտմանը, այդտեղ նոր քրեական գործ հարուցելու անհրաժեշտություն չկա, որովհետև այդ քրեական գործը հարուցվել է։ Բայց հիմա տեսեք, մենք ինչ փաստի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք առնվազն այն հայտարարությունների մակարդակով, որ արվել է քնչական մարմինների կողմից, մենք գործ ունենք հետևյալ փաստի հետ, որ մարտի 1-ի պարկուճները փոխվել են։ Այսինքն այն պարկուճները, որ հաջորդ օրը քնչական խմբի կողմից հայտնաբերվել են դեպքի վայրում, կրակված են եղել, այդ պարկուճները փոխվել են։ Ինչու են փոխվել այդ պարկուճները։ Որտեղ այդ կապարկուճների փորձակնությունը կարող էր տալ շատ հարցերի պատասխաններ, ենթադրում եմ, այդ թվում սպանությունների կոնկրետ կատարողների բացահայտելու առումով, որովհետև հակառակ դեպքում ինչ իմաստ ուներ փոխել այդ պարկուճները։ Այո, կար այդտեղ հնարավոր է երկրորդ կոնտեքստը, որ դրանով փորձ հնարավոր է արվել է բանակի ներգրավվածությունը գործընթացի թաքցնելու համար, բայց կարող է լինել նաև վարկած, և շատ մեծ հավանականություն ունի վարկածը, որ նաև այդտեղ եղել են այն պարկուճները, որոնք կապ ունեն սպանությունների հետ, այսինքն սպանություն իրականացված փամփուշտի գնդակի այդ պարկուճային մասը եղել է տեղում, եթե սա է վարկածը, սա նշանակում է, որ քնչական մարմինը իմացել է, ովքեր են սպանողները։
Եվ հետևաբար այդ բոլոր մարդիկ, ովքեր նախաձեռնել են պարկուչների փոփոխությունը, իրենք պետք է ներգրավեն, եւ իրենք պետք է տան ցուցմունքներ։ Եվ ուզում եմ ասել, որ չնայած քնչական մարմինները այս թեման բազմիցս հայտարարություններ արել են, ես ուզում եմ խնդրել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր այս թեմայով որևէ բան ունեն ասելու, անպայման դիմեն մեր քնչական մարմիններին, հատուկ քնչական ծառայությանը, ոստիկանությանը, ազգային անվտանգության ծառայությանը, դատախազությանը։ Հետևաբար սպանությունների բացահայտման գործը առանցքային կարևոր գործ է, եւ երբ որ ես օգոստոսի 17-ին ասում եմ, որ ըստեյության բացահայտված է մարտի գործը, եւ նաեւ դա նկատիվն է։ Հիմա պետք է այդ մարտիկ գան ասեն, թե ինչու են այդ պարկուշները փոխել։ Բայց այդ մարդիկ կարծես թե գալու եւ ասելու ցանկություն չունեն։ Դա լավ չի, բայց դա չի նշանակում, որ քննությունը չի շարունակվելու, որևէ կասկած չի կարող լինել, որ մարդի մերկի գործի բացահայտման առումով արվելու է ամեն ինչ, Բայց ելի եմ ասում, մենք պետք է այս պահին մեր թիվ մեկ բարդությունն այն է, որ այդ պարկուճը եթե լիներ, դա կնույնականացվեր զենքի հետ, որով ենթադրենք որևէ սպանություն տեղի ունեցել, եւ մենք կիմանայինք ով է կրակել այդ զենքից, եւ մենք կոնկրետ կբացահայտենք հեղինակին։ Միշտ օլիգարխների տանը եղան ստուգումներ, չէ՞, պարկուճների հետ կապված, բայց այ անկեղծ ասած ես չգիտեմ եղել այդպիսի բան, թե չի եղել։ Չեմ կարող ասել, որովհետև հույս ունեմ դուք բոլորը լուրջ եք վերաբերվում իմ այն հայտարարությանը, որ մարդիկ Հայաստանում շատ է տպավորություն ունեն, թե ես եմ քննությունը վարմացնում, ես մեկին ձերբա տալել, մյուսին բռնել, ես մեկի խափանման միջոց փոխել, այստեղ խուզարկություն անել, այստեղ խուզարկություն չանել։ Դա այդպես չի, որովհետև այդպես լիներ, դա կլիներ սխալ։ Ձեր ասածին չեմ կարող ոչինչ ասել, որովհետև չգիտեմ։